Արաքս խոշորացված համայնքի սիրելի բնակիչներ, ողջունում ենք ձեզ Գայ բնակավայրում։ Մենք ամեն տարի, ամեն քարոզարշավի Գայում ենք իրականացնում մեր հանդիպումը եւ ուրախ ենք ամեն անգամ վերադառնալ այստեղ եւ այս անգամ էլ ընդհանրապես մենք այս քարոզարշավին որոշակի ու շատ կոնկրետ նորություններով ենք գալիս մեր քաղաքացիների մոտ եւ մասնավորապես հաշվի առնելով Արմավիրի մարզի գյուղատնտեսական բնույթը, ես ուզում եմ արձանագրել, որ վերջին 2018 թվականից մինչև այսօր Արմավիր խոշորացված Արմավիրի մարզում 6000 հեկտար ինտենսիվ այգի է ստեղծվել եւ Արմավիրի մարզում 70 մանկապարտեզի ծրագիր ենք մենք իրականացնում, ժողովուրդ։ Մենք, այսինքն, ասենց գյուղե գյուղ գալիս ենք, մարդիկ ասում են, Գայում էլ ենք, չէ, մանկապարտեզ կառուցել։ Աշխատելիս ա եղել մանկապարտեզ դրանից առաջ։ Քանի տարի չի աշխատել մանկապարտեզը։ Այսինքն սովետի ժամանակ աշխատել է, անկախությունից ի վեր չի աշխատել։ Էլ որ Արաքս համայնքում քանի տեղ ենք մանկապարտեզ բացել, վերակառուցել կամ զրոյից կառուցել կամ վերակառուցել։ Այսինքն բոլոր բնակավայրերում նորոգել ենք կամ կառուցել ենք։ Այսինքն գործնականում շատ լավ է։ Այսինքն մենք հիմա ես նույնիսկ դժվարանում եմ, այսօր առավոտը մարզպետի հետ մենք եթեր էինք անում, կարճ տեղեկանք, ասել է մի հատ կարճ տեղեկանք, թե մենք 2018 թվից Արմավիրի մարզում ինչ ենք արել։ Այդ տեղեկանքը մենակ ներկայացնելը 50 րոպե ուղիղ եթեր, բայց եթե մենք ավելի մանրամասն ներկայացնենք, թե ինչ ենք արել 18 թվից, շատ ավելի երկար կտևի։ Ես հլա ուզում եմ ձեր ծափերից իմանամ, ինչքան գործ ենք արել մենք 18 թվից։ Այս եղավ։ Էս լավ ձև ա, էս լավ ձև ա, ամեն համայնքում մի հատ ստուգել, տենալ գործը մարդիկ ինչքան են տեսել։ Բայց ես նաև բացի սուբվենցիոն կապիտալ ծրագրերից, որը շատ կարևոր ա, իմիջիայլոց գիտեք, որ այս ճանապարհը մինչև Գայ ա, չէ՞, մինչև որտեղ ա գնալու, այդ ճանապարհն էլ եւ զուգահեռ արդեն մարդիկ ասացին, որ նաև այդ գերբեռնված մեքենաների հետ կապված պրոբլեմ կա, որ հետո դիմանա։ Մենք ծրագիր ունենք իհարկե, որ հանրապետությունում գերբեռնված ինքնաշխատ կշեռքներ պետք ա դնենք, որ մեքենան անցնի, այսինքն կշռման պրոցեսը կանգ առի անհրաժեշտություն չունենա, այլ ինքնաշխատ եղանակով կշռվի, դա դե կտևի որոշակի ժամանակ, բայց նաև ուզում եմ ասեմ, որ մենք համայնքների մարզի տրամաբանությամբ, բայց նաև ուզում եմ համայնքների բնակիչների հետ կապված ինչ ծրագրեր ենք բան արել, իրականացրել։ Հիմա լուրեր են տարածված, որ Հայաստանի Հանրապետությունում թոշակները բարձրացել են։ Ճիշտ է այդ լուրը, թե ճիշտ չի։ Ճիշտ է այդ լուրը։ Ընդ որում 10,000 դրամով թոշակը բարձրացել է եւ անկանխիկ առևտրի դեպքում էլ 10,000 դրամ էլ, 8-ից 10,000 դրամ էլ հետ ենք ստանում, էդ էլ ա ճիշտ։ Լուրեր են տարածվել, թե Հայաստանում առողջության ապահովագրության համակարգ ա ներդրվել եւ 65 պլյուս տարիքի թոշակառուները առանց լրացուցիչ վճարումների ստանում են առողջապահական ծառայություններ։ Ճիշտ է այդ լուրը, թե ճիշտ չի։ Կան մարդիկ, որ օգտվում են այդ ծրագրից, էդ էլ ա ճիշտ։ Իսկ կան մարդիկ, որ նախկինում տարբեր քրոնիկական հիվանդությունների բերումով դեղեր են գնելիս եղել, ասենք 10,000, 20, 30,000, եւ հիմա այդ դեղերը ստանում են պետական բյուջեի միջոցների հաշվին, եւ նախկինում այդ 30,000-ը կամ 10,000-ը կամ 5,000-ը, ում դեպքում ոչ, հիմա չի ծախսվում եւ մնում ա իրանց գրպաններում եւ ըստ էության ավելանում ա արդեն իսկ ավելացած թոշակին։ Մի դեպքում 5, մի դեպքում 10, մի դեպքում 20, մի դեպքում 30։ Այս լուրերն էլ ճիշտ են, իրականությանը համապատասխանում են, թե չեն համապատասխանում։ Էդ էլ են համապատասխանում իրականությանը։ Եւ այլն, եւ այսպես շարունակ։ Բայց Ժորժ ջան, մենք իհարկե կարող ենք խոսել եւ խոսում ենք ճանապարհների մասին, մենք խոսում ենք դպրոցների մասին։ Այս տարի մենք ավարտում ենք 300 դպրոցի եւ 500 մանկապարտեզի ծրագիրը եւ հաջորդիվ սկսում ենք հաջորդ 300 դպրոցի ծրագիրը, որովհետեւ այդ մենք այն ժամանակ, երբ որ 300 դպրոցի ծրագիրը սկսում էինք, մենք մտածում էինք, ասում ենք, դե 300 դպրոց կկառուցենք եւ հարցը կլուծվի։ Հետո երբ որ մտանք ծրագրի մեջ, հասկացանք, որ Հայաստանում ըստ էության բոլոր դպրոցները ունեն լրացուցիչ միջամտության կարիք։ Մի դպրոցի շենքը պիտանի չի, պետք է քանդել, զրոյից հավաքել, մի ուրիշ դպրոցի շենքը հերիք չի, պետք է լրացուցիչ կորպուս անել, երրորդ դպրոցը ընդհանրապես ֆիզկուլտուրայի դահլիճ չունի, պետք է ֆիզկուլտուրայի դահլիճ կառուցել, եւ հիմա մենք տենց 300-ներով պետք է գնանք առաջ։ Մանկապարտեզների թեման հանրապետությունում 500 մանկապարտեզ, 500 մանկապարտեզ, որ մենք կառուցում ենք, այդ նշանակում է, որ հանրապետության մանկապարտեզների 80-90%-ը ըստ էության եղել է շատ վատ եւ մաշված վիճակում։ Եւ սա տալիս է պատկերը, թե ինչ հենքի վրա ենք մենք սկսել մեր աշխատանքը։ Ես թոշակների մասին խոսեցի, երբ որ ես 2018 թվականին վարչապետ եմ ընտրվել, նվազագույն թոշակը Հայաստանում եղել է 16,000 դրամ, ժողովուրդ։ Դա գիտեք ինչ գումար է, դա գումար էր, որով թոշակառուն նույնիսկ հաց ու պանիր առնելով չէր կարող իր սննդի հարցը ամսվա սկզբից մինչև վերջ լուծել։ 2018 թվականին մենք եկել ենք առաջին գործողություններով շատ արագ 2019, 18 թե 19 թվին մենք նվազագույն թոշակը կրկնապատկել ենք, միանգամից կրկնապատկել ենք, բայց նույնիսկ կրկնապատկված նվազագույն թոշակը դեռ բավարար չէր, որ թոշակառուն հաց ու պանիր առնելով գոնե այդ մի ամիսը ձգի։ Հետո հաջորդիվ 2022 թվին կարծեմ, մենք նվազագույն թոշակը համապատասխանեցրինք նվազագույն պարենային զամբյուղին։ Եվ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ եղավ 2022 թվականին, որ թոշակառուն իր թոշակով գոնե կարար սնունդ առներ, հաց ու պանիր առներ այնքան, որ կարողանար ապրել։ Այսօր ուրիշ բան ա տեղի ունեցել, ժողովուրդ ջան։ Մենք Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ միջին թոշակը բարձրացրել, հասցրել եւ անցկացրել ենք նվազագույն արդեն սպառողական զամբյուղին։ Այդ նշանակում է, որ թոշակառուն ամսվա ընթացքում երաշխավորված առողջապահության նախարարության կալորիաներով հաստատած կարա իր համար առողջ կալորիաներ ձեռք բերի եւ հետն էլ կարա երկու հատ բաժակ առնի, երեք հատ պատարագ առնի, չգիտեմ, տարին մի զույգ կոշիկ առնի լրացուցիչ, էլ չեմ ասում մի քանի հատ օճառ առնի եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ սա պատմական փոփոխություն է Հայաստանի պատմության մեջ, բայց տեսեք է, մենք հո չենք ասում, մենք հասել ենք մեր երազանքներին, վայ, այս ինչ գործ ենք արել, նվա բանը միջին թոշակը արդեն թոշակառուն կարա ծերը ծերին հարցնի։ Դա մեր երազանքը չի, մենք հո չենք մտածում, որ տենց էլ պետք է լինի, բայց մենք պետք է հիշենք, որ 2018 թվին նվազագույն թոշակը եղել է 16,000 դրամ, այսօր նվազագույն թոշակը 46,000 դրամ է։ Մենք 3 անգամ նվազագույն թոշակը բարձրացրել ենք, 3 անգամ երեքապատիկ, առանց անկանխիկ առևտրի հետ վճարի։ Եվ այս ընթացքում ուղիղ եւ անուղղակի որոշումներով 5 անգամ թոշակները բարձրացնելու որոշում ենք կայացրել։ Եվ ավելին, հիմա մենք մեր նախընտրական ծրագրի մեջ գրել ենք, որ դե գնաճ միշտ լինում է, ժողովուրդ ջան, գնաճը անխուսափելի բան է։ Երբ որ գնաճը լինի այնքան, որ մենք տենանք, որ միջին թոշակը գնաճի պատճառով իջավ նվազագույն սպառողական զամբյուղից, մենք թոշակը մինիմում կոմպենսացնելու ենք այնքան, որ թոշակառուների կենսամակարդակը առնվազն այսօրվա վիճակից չվատանա։ Էլ չեմ ասում առողջության ապահովագրության հետ կապված հարյուրավոր թոշակառուներ մեզ ասում են, որ վիրահատվել են, դեղ են ստացել, ստուգվել են եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց ես ասում, ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որովհետեւ շատերը չգիտեն։ Նաեւ մինչեւ 18 տարեկան երեխեքի առողջապահության առողջության ապահովագրությունն է պետական բյուջեի հաշվին։ Այսինքն հիմա այն մարդիկ, նրանք ովքեր ունեն փոքրահասակ երեխաներ եւ մեծահասակ ծնողներ, այդ մարդիկ այդ մարդկանց հոգսերի մի առնվազն մի զգալի մաս պետությունը վերցրել է իրա վրա։ Ինչի ենք մենք սարե ժողովուրդ ջան, այդ ճիշտ ես ասում, ինչ ենք մենք սարե ժողովուրդ ջան։ Ով կարող ասի, ինչ ենք մենք սա արել։ Ինչ ենք մենք սա արել։ Այս ամեն ինչը ինչ ենք արել, որովհետև սիրում ենք ձեզ մենք ժողովուրդ, որովհետև մենք մեր թոշակառուներին, էլի մենքով չլինի, ես մեր սիրելի թոշակառուներին վերաբերվում եմ նենց, ոնց որ վերաբերվում եմ իմ ծնողներին, ես մեր երեխեքին վերաբերվում եմ նենց, ոնց որ վերաբերվում եմ իմ երեխեքին։ Եվ ես նոր Փարաքարում էլ ասի, հիմա շատ է գնում խոսակցություն դրա մասին, որ այսօր Հայաստանում շինարարության և զարգացման տեմպերը առնվազն շատ մոտ են Խորհրդային Միության ժամանակ եղած տեմպերին, բայց ես ուրիշ բան ասեմ, Խորհրդային Միության ժամանակ չեն եղել են որակի դպրոցներ, որոնք մենք կառուցում ենք, չի եղել տենց բան, ժողովուրդ ջան, չեն եղել այն որակի մանկապարտեզներ, որոնք մենք այսօր կառուցում ենք։ Եվ սա մենք անում ենք հետևյալի պատճառով. Հայաստանի Հանրապետությունում կյանքի որակը պետք է էականորեն փոխվի։ Հայաստանի Հանրապետությունում կյանքի որակը էականորեն փոխվում է և գնալով ավելի է փոխվելու, որովհետև ու ես երեկ մի միտք էլ եմ ասել, էլ եմ ուզում ասեմ։ Ես ուզում եմ մեր ժողովրդից շնորհակալություն հայտնեմ, որովհետև ես դա գիտեի իհարկե, բայց ուրիշ բան ա ուղղակի իմանալը, ուրիշ բան ա ամեն օր դրա ապացույցը ստանալը։ Ժողովուրդ, մեր ժողովուրդը բացառիկ շնորհակալ ժողովուրդ ա։ Դուք բոլորդ բացառիկ շնորհակալ ժողովուրդ ա, որովհետև եթե մի էսքան բան անում ենք մենք, մի էսքան բան, 100 այդքան շնորհակալություն ենք ստանում ժողովուրդ, ու ես ուզում եմ իմ գլխարկը ձեր առաջ հանեմ և ձեր առաջ խոնարհվեմ։ Այդ ձեր մեծ սրտի, այդ ձեր մեծ հոգու, այդ ձեր մեծ կամեցողության առաջ խոնարհվում եմ բոլորիդ առաջ, խոնարհվում եմ։ Ու դա մեզ ահավոր մեծ ուժ ա տալիս, ահավոր մեծ ուժ ա տալիս։ Ժողովուրդ, էս ամեն ինչ, ինչ որ խոսացի, ճանապարհ, դպրոց, մանկապարտեզ, թոշակ, առողջության ապահովագրություն, կարող ենք խոսել ուսուցիչների ատեստավորման մասին, կարող ենք խոսել, այսօր Հայաստանի Հանրապետությունում 700 000 դրամ ստացող ուսուցիչ կա։ Ընդ որում 500-ից 700 000 դրամ աշխատավարձը բոլոր ուսուցիչներին հասանելի է։ Հա, մենք դրել ենք կամավոր ատեստավորման համակարգ, որպեսզի նաև մենք, իմիջիայլոց ասեմ, այդ կամ այսօր իհարկե շատ քիչ, բայց էլի կամավոր ատեստավորման հետ կապված ինչ որ քննադատություններ կան, բայց ես ուզում եմ ասել, որ կամավոր ատեստավորման համակարգի միտքը մեզ իրենք ուսուցիչներն են տվել, որովհետև 2019 թվին մենք բռնեցինք համատարած բոլոր ուսուցիչների աշխատավարձերը բարձրացրեցինք, և դրանից հետո մենք բավականին բողոքներ ստացանք, որովհետև շատ ուսուցիչներ կային, ասում էին, որ մենք համաձայն չենք, որ բոլորինը նույն չափով բարձրանա աշխատավարձը, որովհետև մեկը շատ աշխատում, մյուսը քիչ աշխատում, մեկը ավելի շատ բարեխիղճ է, մյուսը պակաս բարեխիղճ է, և այդ ժամանակ մենք այս համակարգը մտցրինք։ Այսօր Հայաստանում 700 000 դրամ աշխատավարձ ստացող ուսուցիչ կա, բայց հաջորդ փուլում կամավոր ատեստավորում անցած ուսուցիչների համար նոր ատեստավորում է բացվելու։ Ու եթե նախորդ ատեստավորման անցնելու դեպքում դրույքը 100 000-ից դառնում էր 200 000 դրամ, այս անգամ արդեն ատեստավորվածները կարան ատեստավորվեն և դրույքը 200 000-ից դառնալու է 300 000 դրամ, գումարած ատեստավորման տոկոսները։ Մենք այսօր զինվորականներ ունենք 700 000 դրամ աշխատավարձ ստացող։ Մենք այսօր ներդրել ենք Պաշտպան հայրենյաց ծրագիրը բանակում, ժամկետ 18 տարեկան տղերքը գնում են բանակ, 6 ամիս վերապատրաստվում են, դառնում են պայմանագրային զինծառայող և ծառայություն անցկացնում են, բացի մարտական հերթապահությունից կամ ծառայական հերթապահությունից, իրանց տներում են ապրում և ամիսը 300-ից 500, 600 հազար դրամ տանում են իրանց տուն, ժողովուրդ։ Ես այս փոփոխությունը մենք, ես ուզում եմ հասկանամ, որովհետև նախկինում նույնիսկ ամենավատ վիճակում գտնվող ընտանիքները ստիպված էին իրենց երեխեքի համար ծախս անել, չգիտեմ, շոր ուղարկել, հագուստ ուղարկել, այսօր իրանց զինվոր երեխեքը իրանց տները պահում են, իրանց ընտանիքները պահում են, եւ պահում են իրանց երկու տունը, մի հատ պահում են իրանց Հայաստանի Հանրապետության տան սահմանները, մի հատ էլ ապահովում են իրանց ընտանիքների բարեկեցությունը, եւ սա էլ է հեղափոխական փոփոխություն։ Բայց բանակի հետ կապված մեծ նորությունը մենք բոլորս պետք է տեսնենք 2026 թվականի այս ամսվա մայիսի 28-ին, երբ որ Հանրապետության հրապարակում տեղի է ունենալու զորահանդես, եւ ես հույս ունեմ, որ բոլորդ կգաք Հանրապետության հրապարակով ձեր աչքով տեսնելու։ Ինչ եք տեսնելու դուք, ժողովուրդ։ Դուք այդ օրը տեսնելու եք բոլորովին նոր բանակ, բոլորովին նոր սպառազինությամբ, բոլորովին նոր տրամաբանությամբ եւ բոլորովին նոր հայեցակարգով։ Եւ ես ձեզ ուզում եմ շնորհավորել այն առիթով, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս ունի նոր եւ որակական նոր մակարդակ ունեցող բանակ։ Եկեք տեսեք եւ սեփական աչքերով համոզվեք։ Իմիջիայլոց, ասեմ նաեւ, որ ես հանձնարարել եմ, որ զորահանդեսի ռազմական տեխնիկան, որ անցնում է, սովորաբար սենց անցնում է, հետո տանում են, չէ՞։ Այս անգամ ես հանձնարարել եմ Հանրապետության հրապարակից դուրս է գալու եւ Տիգրան Մեծ պողոտայով տենց շարված մնալու է։ Իհարկե կողքից կլինեն բաներ, ցանկապատներ, որ բան չլինի, եւ մի ամբողջ օր լինելու է այնտեղ, որ մարդիկ գան տեսնեն։ Ով որ չի հասցրել առավոտը գա, տեսնի, հատ-հատ բոլորը տեսնեն, ուսումնասիրեն։ Եվ դուք կտեսնեք, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունը պետություն ա քան երբևէ, ինքնիշխան ավելի քան երբևէ, անվտանգ ավելի քան երբևէ եւ ապագային լավատեսությամբ ա նայում ավելի քան երբևէ։ Ժողովուրդ ջան, այս ամեն ինչը իհարկե էլի եմ ասում, շատ կարևոր է, բայց ամենակարևոր ասելիքը, որով ես եկել եմ, հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունում հաստատվել է խաղաղություն, եւ ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ խաղաղության առիթով։ Եվ առաջիկա ընտրությունները իրականում ոչ թոշակի թեման, մյուս թեմաները շատ կարևոր են, բայց առաջիկա ընտրությունները առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, հինգերորդ հերթին խաղաղության մասին է։ Եվ մենք ակնկալում ենք, որ դուք 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը, այն խաղաղությանը, որ այսօր խաչաձև կրակահերթերի տակ է։ Այսօր շատ են կասկածի տակ դնում խաղաղությունը, մեկը ասում է կա թե չկա այդ խաղաղությունը, մեկը ասում է լավը չէ այդ խաղաղությունը, մեկը ասում է վստահելի չէ այդ խաղաղությունը, մեկը ասում է իրական չէ այդ խաղաղությունը։ Ես մեր խաղաղությունը համեմատում եմ 9 ամսեկան երեխայի հետ, որովհետև մեր խաղաղությունը 9 ամսեկան է։ Եվ ինչպես 9 ամսեկան երեխան, երբ որ կա, ինքը կա թե չկա, ինքը մարդ ա թե մարդ չի, ինքը անհատ ա թե անհատ չի, իհարկե կա։ Ավելին ասեմ, այն ընտանիքներում, որտեղ կա 9 ամսեկան երեխա, այդ երեխան այդ ընտանիքի ամենակարևոր անդամն է, այդ երեխան այդ ընտանիքի ուրախությունը եւ երջանկությունն է, եւ այդպիսին է նաեւ խաղաղությունը, որովհետեւ ես տեսնում եմ, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում հաստատված է ուրախություն, Հայաստանի Հանրապետությունը էլ դարդոտած երկիր չի, Հայաստանի Հանրապետությունը ապրող, զարգացող, ծաղկող եւ ուրախ երկիր է։ Բայց նաև մենք պետք է հասկանանք, ժողովուրդ ջան, որ մեր խաղաղությունը շատ շատերին դուրս չի գալիս, եւ դուք տեսնում եք, պատերազմի եռագլուխ կուսակցությունը դուրս է եկել մեյդան եւ անընդհատ փորձում են հարվածել խաղաղությանը, արհեստական թեմաներ են ներդնում եւ ամեն ինչ անում են կոնֆլիկտը վեր ստեղծելու, կոնֆլիկտը վերածնելու համար։ Հիմա էլ նոր թեմա են հորինել, թե Փաշինյանը 300 000 ադրբեջանցի է վերադարձնելու Հայաստան։ Հայաստանի եւ Ադրբեջանի բանակցություններում նման, Հայաստանի օրակարգում ընդհանրապես նման թեմա ընդհանրապես չի եղել։ Այդ մարդիկ այսօր հարյուր հազարավոր դոլարներ են ծախսում այդ տափակ հոլովակները պտտելու վրա, բայց դա չի ամենակարևորը, նրանք օրակարգ են ստեղծում դրանով, նրանք այդ հարցը բերում են մեյդան, և ես ասում եմ, սա լրտեսական գործունեություն ա, ես որ նրանք ասում եմ շպիոն Օնիկի նման, նրանք ուզում են Հայաստանի ուրախությունը ոչնչացնեն, նրանք ուզում են Հայաստանի խաղաղությունը կոտրեն։ Ես, նրանք մեզ մեղադրում են, թե մենք իբր մտադրություններ ունենք ադրբեջանցին վերադարձնելու։ Էլ եմ ասում, բանը հասել է այնտեղ, որ նույնիսկ Ադրբեջանն ա դա հերքում, իսկ իրանք շարունակաբար պնդում են։ Իսկ մենք, եթե մենք որևէ մեկին վերադարձնում ենք, իսկ մենք վերադարձնում ենք, և 2025 թվականը առաջին տարին ա եղել, երբ որ Հայաստանի քաղաքացիների արտագաղթը դադարել ա, և Հայաստանի Հանրապետություն ներգաղթ ա սկսվել, ժողովուրդ, 2025 թվականին առաջին անգամ վերադարձած 8660 քաղաքացի ավել վերադարձել ա Հայաստանի Հանրապետություն։ Եվ էս ա պատճառը, նաև ուրախության պատճառը ո՞րն ա, ուրախության պատճառն էն չի, որ մենք մոռացել ենք մեր պատմությունը, ուրախության պատճառն էն չի, որ մենք մտածում ենք, որ էլ խնդիր չկա, ուրախության պատճառը այդ թվում էն ա, որ արդեն ավելի քան 2 տարի Հայաստան-Ադրբեջան սահմանին ոչ զոհ ենք ունեցել, ոչ վիրավոր ենք ունեցել, ժողովուրդ, և էլ այդ առիթով նույնպես շնորհավորում եմ ձեզ բոլորի։ Եվ հետևաբար, ժողովուրդ ջան, ամենակարևոր մեր անելիքը առաջիկա ընտրություններում հետևյալն ա։ Պետք ա գնանք ընտրական տեղամասեր և տեր կանգնենք խաղաղությանը։ Տեր կանգնենք խաղաղությանը։ Ընդ որում, հիմա ես զգում եմ, որ ամեն օրվա հետ երկրում մթնոլորտը փոխվում ա։ Եվ իմ մեծագույն մտավախությունն էն ա, որ ինչպես ասում են, Հայաստանի քաղաքացիները արխային կընկնեն, ասելով, դե հա, պարզ ա, ինձ էլ են ասում, հա, պարզ ա, որ ընտրվելու ես, պարզ ա, որ ընտրվելու ես։ Մենք մեծ խնդիրներ կունենանք, եթե մեզնից մեր անհատները, քաղաքացիները մտածեն, թե դե մեր հարևանն էլ ա գնում քվեարկում, մեր բարեկամն էլ ա գնում քվեարկում, ծանոթս էլ, ընկերս էլ, դասարանցիս էլ, է, իմ ձայնը ինչ նշանակություն ունի։ Ես էլի շարունակաբար ուզում եմ ընդգծել, որ խաղաղության ճակատագիրը, պետության ճակատագիրը, անկախության ճակատագիրը, ապագայի ճակատագիրը կախված ա մի ձայնից, մի ձայնից, մի ձայնից։ Եվ ո՞ւմն ա այդ մի ձայնը։ Ոչ, ոչ, ոչ։ Հայաստանի ապագան կախված ա մեկ մարդուց, և այդ մեկ մարդը դու ես, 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 և այդ մեկ մարդը դու ես։ Ո՞վ ա իրան համարում այդ մեկ մարդը, թող ձեռք բարձրացնի։ Ո՞վ ա իրան համար։ Այ ես հիմա հավատում եմ, որ ժողովուրդը, մասնավորապես Արաքս խոշորացված համայնքը, Գայ բնակավայրը և բոլոր բնակավայրերը տեր են կանգնելու խաղաղությանը։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Լավ չեք ասում, երեխեք։ Ասում ենք ընտրություններ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Ասում եմ ընտրություններ 2026-ին։ Երեխեք, էս դասից փախել եք։ Ասում են, այո։ Դուք լրիվ իմ հետևից ենք ընկել, էս անդիմություն էլի, սկսելու ա երեխեքին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Գայ բնակավայրին, Արաքս խոշորացված համայնքին, Արմավիրի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։